Բարև ձեզ, վերջերս լույս է տեսել իմ «Արմին իմ անձնական է» գիրքը, նախատեսված 3-ից 6 տարեկան երեխաների համար։ Գիրքը մեծ աղմուկ հանեց և այդ առիթով, ինչպես նաև տարբեր այլ թեմաներով, մենք կզրուցենք Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի տնօրեն Աշոտ Բլեյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բլեյան։ Ողջույն մեր։ Պարոն Բլեյան, նախ դուք ծանոթ եք գրքին, ինչ խնդիր եք տեսնում այդտեղ։ Գրքին ծանոթ չեմ, որովհետև չգիտեմ, էլ էլեկտրոնային կա, թե չէ։ Էլեկտրոնային տարբերակով կա, ինքը վերջնորին, հա։ Հա, բայց ես գիտեմ, որ… Ինքը սեռական դասերակության մասին։ Հա, հասկանալի է, չէ, այդ առումով ծանոթ եմ։ Մենք գիրքը փոխանցել ենք արդեն մեր դաստիրակներին, մենք ունենք դաստիրակների մանկավարժական լաբորատորիա, այդպեսի 2-ից 5 տարեկանների, 6 տարեկանների, և որտեղ բոլոր դաստիրակներն են, հանգիստ կթերթեն, հանգիստ կնայեն, եթե ինձ ավելի շատ անհանգստացնում է ինչ-որ բանավեճ, ինչ-որ քննարկում, վարելու ես ցածր մշակույթը, հարայրոց, այն որ ասում են ինչ ա պատահել, չէ, ինչ ա պատահել, չես էլ հասկանա ինչ է, մի կողմից տեսեք վարչապետը անգամ կոչ անում կամ պահանջում ա, որ ամենա այդպես դժվար թեման ինչպիսին Արցախի հարցն ա, որ հասարակական քննարկման, յուրացման դառնա, որ բացախոսություն լինի, չէ, որ իրար լսել, կարողանանք լսել, իսկ կողմից թվում ա այդ արտահայտվելու ազատությունը, որ թվում է, եթե պաշտպանված չէ, եղավ ինչ հասարակական կարծիք, ինչ հանրային, բայց մեկ էլ աջ ու ձախ տեսնում ես սոցիալական ցանցի ինչի ա վերածվում, այս ահաբեկելու բանը, հիմա ուղղված է ոչ այդքան 3-ից 6 տարեկաներին, ուղղված է ծնողներին, որովհետև ու միջոցով են ստանալու, ծնողների, դաստիրակների, մեծահասակների, բայց եթե մեծացակները, դաստիրակները չեն կասկածում իրենք իրենց, վստահ են, որ ամեն ինչ գիտեն, ուրեմն ոչ մի բան չի փոխվի, ուրեմն ամեն ինչ էլ լավ էր, ինչ պիտի փոխվի, համաձայն եք, ուրեմն այդ անշարժությունը պիտի լինի, գիտեք անկախ ասելիքից, համաձայն չես, համաձայն չես, հա, հլը փուլեր անցեք, համաձայն չես, կմերժես, կգտնեք ակցիաներ, ձևեր, բայց այդպես ուղղակի լրացնելու համար, տեսեք չեմ ճանաչում ոչ հեղինակներին, միսին այնքանով, ինչքանով այս աղմուկի մեջ, հատկապես, որ ես 2-3 օր մեծ շրջագայության մեջ էի, մենք պատրաստում ենք հունիսի 1-ին ճամբարներ բացել ուսումնական, ռազմամարզական, բնապահպանական, հայրենագիտական, ընթերցողական, հա, և ես Սևանում էի, ժայռում էի Սևան հետ, գոտում և Արատեսի դպրական կենտրոնում էի, և 3 օր ես իմ ընկերների հետ այլ գործերով էի զբաղված, հա, ոչ թե հակառակը, պրոցեսի մեջ էի, հատկապես ինձ հետ էր նաև ավագ դպրոցի մի խումբ, հա, մենք միասին աշխատում ենք, քայլում ենք, միասին խնդիրներ ենք որոշում, նկատում ես գրքին վերաբերող պրոցեսից, հա, այդ գրքին, բայց ցանկացած բան կարելի է բերել դրան, ցանկացած բան, ինչ թեմա ուզում եք ասեք, ինչի մասին է խոսքը։ Ես ուզում եմ իմանալ 3 տարեկան երեխան ինչ պետք է իմանա և ինչպես դա իրեն կարելի է իմացնել։ Շատ դժվար է որոշել ինչ կարելի է, ես գիտեք հիմա իմ աղջիկը, 4-րդ աղջիկը, Աստղիկը 6 ամսականը, Դավիթ Բլեյանը, հա, ուրեմն 7 տարեկանը, բայց Դավիթ Բլեյանը ինքան հասունը, ինքը այնպիսի հարցեր է տալիս, որ դու ինչ պիտի ասես, սուս մնա, որովհետև Դավիթ Բլեյանը այնպիսի ընդունակ մի դասարանում ասողը, որտեղ 25 հոգի իր նման հետաքրքրված տղաներ ու աղջիկներ են, Դավիթ Բլեյանը ինտերնետ մտնելու հնարավորություն ունի, Դավիթ Բլեյանը մեծ ինֆորմացիա ստանում, մեկը ինքը ստանում ա, դու չես փակի, դու սա պետք ա որպես փաստ ընդունեք, և գումարած իր հասունությունը, հիմա ինչ ենք ասում Դավիթ Բլեյանին, ինչ հարցեր տալիս ա մեր մանկավարժական տակտով, որովհետև շատ կարևոր ա որ երեխան չփակվի, շատ կարևոր ա որ երեխան վստահի իր ծնողին, շատ կարևոր ա որ երեխան իմանա որ ցանկացած հարց որ ինքը տալիս ա ծնողի վերաբերմունքը իր նկատմամբ չի փոխի, որ դրանից հա իր ընկալումը ծնողի մոտ, որ ինքը դարձավ վատը, ինչ որ փիս բաներ բերես չի լինի, այսինքն այնպես վստահության բան պետք ա լինի, և ազատ ամեն ինչի մասին կարելի է խոսել։ Պարոն Բլեյան, կներեք, կա ունիվերսալ տարիք, որից հետո երեխան, որից սկսած երեխան կարող է մնալ սեռական դասերակության մասին, ունիվերսալ, բոլորին վերաբերող։ Դուք գիտես, որ ես անհատական կրթության, անհատի կրթության կողմնակից եմ, մի դասարանում ստացեմ 25
նույն տարիքի երեխաներ, բայց դրանք ես վստահեցնում եմ, որ լրիվ տարբեր երեխաներ, անատականություններ են, լավի վատի հարց չի, որովհետև առաջին կրթիչ ընտանիքն է, արդեն 5 տարեկան Տոլստոյն ներ ասում, Լև Նիկոլայևիչ, չէ, 5 տարեկան երեխայից ինձ կես քայլը բաժանում, այդ իմաստուն մարդուն, եւ իրոք այդպես է, ինտելեկտուալ մտավոր բանի առումով ինքը զարգացած է, կայացած է, եւ գումարած էս տեղեկատվության էս հոսքերը, այդ ազատությունը, բան, իրեն գիտեք ինչ են դարձնում, մոնստր են դարձնում, այդպես ասեմ, դրա համար դա շատ դժվար է որոշել, ամեն անգամ հանգիստ գիտեք հարցերով հնարավոր է որոշել, ինքը հարցը տալիս է, ստանում է պատասխանը, ինչ է եղել, ամենա վտանգավոր բանը շանտաժի, սկեղծ, տգիտության բանի այդ մթնոլորտն է, այդ միջավայրն է։ Մեր մոտ կարծրատիպային մտածողություն կա, ինչպես հասկացա։ Գիտեք, երբ որ խոսում ես, օրինակ ես խոսում եմ ծնողների, չեմ ասում մեր կրթահամալիր Սեբաստացին, այսինքն ագրեսիան, որ ագրեսիան չէ, այս շատ կոշտոնը, որ ի վերջո ծավալվեց այս առիթով, հենց այդ կարծրատիպի մասին չի խոսում։ Այո, չէ, բայց կարծրատիպը, որ սկսում են յուրացնել հանրային կարծիք, եւ հանդես են գալիս նաեւ իմ անունից, հիմա այդ հասարակության մեջ ես եմ, դու եմ, հարյուրավոր մարդիկ, որոնք ջոկված չեն, բայց որոնք այդքան ագրեսիվ, ակտիվ չեն, հա, որովհետև այդ ակտիվ, ագրեսիվ լինելը չկայացվածության նշան է, հա, նախ պիտի կասկածես ինքդ քեզ, հետո գիտեք դիմացինին հարգանքով լսելը կարող է կրթության թիվ մեկ արդյունքն է, որովհետև նախ ինչ գիտես, որ դու գիտես, սա մեկ, հետո անգամ եթե դու գիտես քո իմացածը ինչպես ես փոխանցելու, ուրեմն պիտի հնարավորություն տաս դիմացինը արտահայտվին, դու պետք է լսես, դու պետք է լրես, շատ կարևոր է կարողանալ լրել ու դիմացինին լսել։ Դուք մի քիչ առաջ ասացիք, որ գիրքը, որը լույսատեսել, փոխանցել եք ձեր լաբորատոր կենտրոնին, որպեսզի ուսումնասիրեն, այսինքն ձեր մոտ կա սեռական դաստիարակություն դպրոցում։ Մենք ունենք մի սկզբունք, խոսքը երեխայի մասին է, դաստիարակի դասվարի, այս առարկայական ուսուցումը ընդհանրապես դպրոցի տունը քանդում է, հատկապես կրտսեր դպրոցի, հատկապես մանկապարտեզի, այսինքն կտոր կտոր, բաժին բաժին, հա, Ջանի Ռոդարին ասում էր պաչիսավոյի սպրավիցլնի դոմ, հա, ուղիչ տունա, չէ, ժամային ուղիչ տունա, որ կարելի է պորցիաներով լցնել բերանը եւ ինքը կլինի այն, ինչ որ դու ուզում ես, սա ցավոք սրտի համառորեն չի հաղթահարվում, որովհետեւ կա այդպիսի մի մշակույթ, շփման մշակույթ, այսինքն որտեղ չկան առարկաներ, որտեղ կան մեծահասակներ, որոնք ունեն մի փոքր այլ բան, կենսափորձ եւ ուրեմն կրտսերներ փոքրեր, որոնք ունեն այլ կենսափորձ, բայց որոնք իրար հետ շփվելով, ազատ շփվելով իրար փորձ են փոխանցում, իրար հայացք են փոխանցում, եւ շատ կարեւոր է, որ որևէ ստորադասություն չդրվի երաշխության ու մաթեմատիկայի, հա, նույն ֆիզիոլոգիայի, հա, եւ ֆիզկուլտուրայի, այդ շատ կարեւոր է, որ կարեւոր է, որ այդ ամեն ինչը որպես միջավայր, որպես գործունեություն, չէ, դառնա երեխայի աշխարհը, որովհետեւ այդտեղ միայն կհասկացվի, որ երեխան ինչպես է դա անում, մենք կողմ ենք ինչ նյութ, որ դու ինչ ուզում ես մեծի միջոցով արա, ուսուցչի միջոցով արա, փոխանցի ուսուցչին, դաստիարակին, տեսեք, նույնը վերաբերում էր մեր շախմատին, մեկ էլ հանկարծ բոլորը ուզեցան, որ մեր երեխաները դառնան, չէ, արդեն երրորդ դասանում տաղանդավոր շախմատիստներ, դա զարմացնելու բանն էր, մարմանջեր, չէ, հանկարծ հայերը գտան պրիմիտիվ, պարզունակ, դա ամենաբես ամենավտանգավոր լուծումները, պարզունակ լուծումներն են, չէ, ահա մի առարկայով մցնում ես, հա, հազարա շախմատի ուսուցիչ ես պատրաստում, չէ, եւ կարճ ժամանակում դառնում ես ամենաինտելեկտուալ ազգը, քո մասին գրում են, կարդում են էս, բայց դա փլվեց մեր աչքի առաջ եւ դա ապագա չէ, մենք երբեք դրանով չենք ոգևորում, նույն ուսուցիչն է, հա, Դավիթի դեպքում Լուսինե Փաշայանն է, Մյուսի դեպքում Արմինե Գյոնջյանն է, տարբեր սովորական ուսուցիչներ են, իրանք պիտի սովորեն, հա, եւ այդ ուսուցչի միջոցով է կգա շախմատը, կգա մաթեմատիկան, կգա ֆիզիոլոգիան, հա, ամեն ինչ, հա, եւ ով եթե ոչ ուսուցիչ դասվար, այդ իր մասնագիտությունը, իր մասնագիտությունը ինչ որ առարկայի տիրապետելը չի, իր մանկավարժությունը ինչպես նա,
ինչպես ինչ որ կարևոր մի բան, որ դու ուզում ես, որ երեխան իմանա, այն էլ կարողանա, ոչ միայն իմանա, չէ, իր մոտ ինչ որ նստած է, ինչպես ես դա փոխանցում, դա պիտի դառնա գործունեություն։ Այդ իմաստով 1 տարի է հեղափոխություն եղել կրթական ծրագրերում, մանկավարժական մոտեցումներում, որևէ փոփոխություն տեսնում եք կամ պետք է լինի։ Գիտեք, ես պնդում եմ մանկավարժությունը ինչպես նա։ Ինչպես ինչ որ բան փոխանցել մարդուն, կարևոր մի բան, հա, եւ շրջանցել ուսուցչին։ Ուրեմն ուսուցչին առանց բանը ուսուցչի միջով անցկացնելու, ուսուցչին փոխելու, եթե ուզում եք ինչ որ բան փոխել, եթե կա հանրակրթական դպրոցը, եթե կա մանկապարտեզը, ես պատկերացնում եմ հասարակություն առանց պետական հանրակրթական, այդպես չի, որ ես բան եմ արված, հա, տարված եմ դրանով, չէ, ասում եմ, քանի որ կա, քանի որ կա եւ կա պարտադիր ուսուցում, որ երեխան 12 տարիից դրանից առաջ 5 տարեկան երեխաները 1 տարի դրանից առաջ նախադպրոցական, դուք տեսեք, չէ՞, այսինքն ոչ միայն ծնողի հետ մրցումը, ընտանիքից մրցումը, այլև պետությունը վերցնում է նաև ընտանիքի լիազորությունները, ընտանիքի փոխարեն որոշելու։ Ես տեսա, որ ինչ վատ բաներ արել նախաձեռնողը, հրավիրել է 3-6 տարեկան երեխաներ ունեցող ծնողների, մի կլոր սեղանի մասին է խոսքը, չէ՞, մի քննարկման բաում հրավիրեին, կարևոր չի ինչի մասին տվյալ դեպքում կխոսեն, պարտադիր էր այդպիսի աղմուկը ինչի համար, մի հատ կարելի է դադարանել աղմուկը, ձեր կարծիքով ինչ էր մեծ հաշվով ավանդական, ինչպես մի քիչ առաջ ասի, կաղապարային, ի վերջո ի՞նչ է։ Գիտեք, կարա կաղապարել մարդ ունենա, բան ունենա, բայց ես միշտ չեմ հասկացել շանտաժիլը, ես էլ արտահայտել եմ մտքեր, շատ տարբեր մտքեր, որոնց հետ հասարակությունը այդ համաձայն չի, մեծ թվում, բայց դա ինձ հետաքրքիր է, կներեք, որովհետև իմ արտահայտվելու ազատությունն եմ ես իրացնում եւ իմ պատասխանատվությունը, ինչ որ մտքեր, գաղափարներ, որ ես ուզում եմ փոխանցել, հասարակություն փակի ականջը, հասարակություն հիմնավոր ցույց տու, որ քո այդ մտքերը, հա, այսօր այդպեսի լսարան չունեն, հնարավ, բայց հանել մարդուն թշնամի, դուրս բերել երեխայի դեմ, այդ շանտաժն այն սարսափեցնում, այդ վախեցնելու, լրացնելու, այ դու վախեցար, այ դու լրացի, քննարկման փոխարեն վերջնագրային լեզու, այ վերջնագրային լեզու, դա բացառում է որևէ փոխանցում, հասարակությունը զրկվում է, չէ, այդ բանից, այդ միջավայրից, որովհետև միջավայր կոչված այդ հաղորդակցությունը բոլոր սուբյեկտներին միջև, որոնք համաձայն են, համաձայն չեն, ամենակարևորը լսում են իրար թե չէ։ Դուք նկատեցիք, որ խանգարողների մեջ երիտասարդներ կային։ Դե գիտեք, երիտասարդ դուք ասելով տարիքը նկատեցիք։ Տարիքային են։ Այ, այդ ամենավտանգավորը այդ ծեր երիտասարդներն են, այդ որոնք համ սովետն են իրանց գրում, համ դոգման են գրում, համ ամենահետադիմականն են, ցավոք խմբեր այդպիսի կան, հա, դա այնա ինչ որ մենում են, չին ես անվանում եմ վերարտադրել, այսինքն իրական կրթության, հանրակրթության փոփոխությունների բանը, պակասը, բացակայությունը, այն նենգափոխելը ուրիշ բանով վերում է, որ սերունդը վերարտադրվում է, այսինքն թվում է, թե պիտի ինքը հաղթարեր ծնողների փորձի, կենսա ծնողները իրանք իրենց կենսափորձի վրա, չէ, պիտի կարողանային դառնալ ուսուցիչը իրենց երեխաների, չէ, եւ այդ տարբերությունը պետքա նկատելի լիներ, ես դրան եմ անվանում առաջադիմություն, բայց չէ, ինքը վերարտադրվում է ու վերջ, այդտեղ տարիքը հեչ կապ չունի։ Եվ ի վերջին արս, մենք այնում ենք անհանդուրժող հասարակություն ենք։ Գիտեք, մի կողմից հա, մի կողմից չէ, ասեմ ինչի, մի կողմից հանդուրժող են, որտեվ օրինակի համար ես այդ հարցին տվել եմ, երբ որ 92 թվականին Բաքվից վերադառնում էի այդ իմ նախաձեռնությամբ, խաղաղարությամբ, բանի մի կամուրջներ գցելու, իրար լսելու, հա, չգնալ այդքան հեշտ, չտրվել, հա, այդ բաներին, ես ասում էի, կենթանի կմնամ, չեմ մնա, եթե կենթանի մնամ, ուրեմն չմնամ, ուրեմն չէ, այդ բանը կար, միս կողմից այդ առումով տեսնում ես, որ հանդուրժող են, եւ գիտեք ինչի այդ հանդուրժելու բանի մեջ ինչ կա, ֆունդամենտալիզմ մեզանում չկա, իրականում գաղափարի գետնի վրա, հա, մարդուն ոչնչացնել այդ առումով չկա, իրականում գաղափարի էլ մարդ ենք, որովհետեւ ամեն մի բանի ետևում ինչ քեզ կթվա գաղափար, իրականում տեսնես, որ կենցաղային բանը, ֆրանսիացին ասում է, փնտրեք կնոջ, երբ որ
վեճ կա, ինչ որ մի դրամա կա, մյուս բա, ուրեմն հետևում կա։ Այդ լավ է, գիտեք, որ կինը կարող է այդ դրամայից անհատականությունը ընդհանրապես ինչ է, մի գաղափար է, որը որևէ այլ բանում քննություն չի բռնել։ Այո, այո։ Եվ այտենց մատուցվում է մարդում։ Այո, բայց դա եմ ասում, հայերի մոտ հիմա այդ այդքան էլ գաղափարի հետ կապված չի, այ որ ուշադիրն այս, որովհետև ես նայեցի, փորձեցին հարցադրումներ բերել։ Այ մի հատ ես չի անհանգստացնում մեզ այդ բռնությունների աճը, այդ նկատելի աճը։ Այսինքն, երբ որ կատարվում են բաներ, այդ գուցե այդ բանից է արդեն այդ ազատ հասարակությունից է, այդ ինտերնետն է, Facebook-ն է, հա, որը միանգամից քեզ տեղեկացված է դառնում, առաջ փակել է ամեն ինչ, հատվածականեր հնարավոր է, բայց համաձայնեք, որ այդ երևույթները երեխայի հետ կապված, որ ամեն ինչ կարելի հասկանալ, դու այդ չես հասկանում, այնքան արդեն ահագնացող են, որ պետք է հասարակությունը լուծումներ առաջարկի, որովհետև դրանք կատարվում են մեր ժամանակում, հիմա ապրում ենք, եւ այն անվտանգ հասարակությունը, որ մենք իրոք ունեցել ենք, որովհետև ես միս ինչ լավ եմ զգացել, որ իմ աղջիկները, հա, կարող են իրիկունը ուշտուն գալ եւ պաշտպանված լինել այդ առումով, մենք գիտենք, թե ինչքան մենք բան ենք անհանդուրժող ենք, չէ՞, այդ տեսակ ֆիզիկական բռնության երեխայի միսի նկատմամբ, բայց մեզ պիտի անհանգստացնեն այդ դրսևորումները։ Ես չեմ ասում, որ այդ կրթությամբ, այդ ձևի գրքով, մի գրքով, այդ խնդիրը լուծվում է, այդ բարդ պրոցես է։ Էլի ես գամ, ուրեմն մենք պետք է որպես հասարակություն փոխվենք, որպես ծնողներ փոխվենք, այդքան հեշտ չի մեզ փոխելը, բայց մյուսն էլ կա, ով պիտի փոխի ծնողին, երեխան։ Այսինքն, երբ որ երեխան դպրոցից բերում է ինչ-որ մի մոտեցում, նոր գիտակցում, համաձայնեք, հա, նոր գիտելիք, գիտելիք արդեն կարողություն դարձած, ինքը տունաբերում նաև դրա քննարկումը, որովհետև ծնողը թերթում է երեխայի գիրքը կամ ձեռնարկը, այդպես ասենք, ես դասագիրք բառը երբեք չեմ օգտագործի, որովհետև ձեռնարկները կարող են տարբեր լինել, էլեկտրոնային թե ֆիզիկական, չէ, եւ այդտեղ գնում է իր ու երեխայի մեջ քննարկում։ Առաջին ուսուցիչը ծնողի, եթե երեխան չի, ես ինքնակրթությունից բացի, եթե երեխան չի պատասխանատուն, որ դու ուզում ես, որ քո երեխան ավելին լինի, ավելի լավը լինի, հա, որ բոլոր այդ արատները, որ քո մեջ ունես, հա, այստեղ է ծնողը։ Եվ եթե դու քո երեխա ունենալով հերթական ավելի լավը չես դառնալու, այսինքն քո կրթական մակարդակը չի բարձրանալու, հենց հանուն երեխայի, ուշադիր, եւ երեխայի միջոցով, երեխայի մասնակցությամբ, ապա ինչի ես բերել այդ երեխային, ուրեմն դու չես իրականացնում այդ պատասխանատվությունը։ Այդ առումով ուզում եմ ասել, հանրակրթությունը չի կարող ընտանիքը շրջանցել, հակառակը, ակտիվ երեխան, քննարկման սովոր երեխան, չէ՞, լսելու կարողություն եւ համարձակ երեխան, սեփական մտքերը, հա, հարցերի ձևով, հա, կամ իր կարծիքի ձևով ձևակերպող երեխան, ինքը ծնողի ընտանիքի, հիմա ինձ որ հարցնես, ով է իմ ամենաբանուսուցիչը, հետաքրքիր, ում ես լսում եմ, ումից ես սովորում եմ, այդ իհարկե Դավիթ Բլեյանն է, ինքը ինքան հետաքրքիր է, դուք բոլոր դեպքերում Բլեյանին եք լսում։ Հա, ես անպայման, չէ, գիտեք, որովհետև կողքից ես նայում, ունես հնարավորություն նայելու, բայց հիմա սկսում է արդեն իր շարժումներով, մյուսով, ամեն ինչով մի նոր ուսուցիչ բան առաջանալ, որ դառնում է Դավթի ուսուցիչը, այդ արդեն Աստղիկ Բլեյանն է 6 ամսական, եւ դա նորմալ է, տեսեք ինչքան հետաքրքիր ընտանիքը, տարատարիկ, ամենատարբեր, հա, բայց ահա էս կապի մեջ, անընդհատ կապի մեջ, անընդհատ փոխանցման մեջ, իրար վստահելու մեջ, շատ կարևոր է այրվա, կարդալու մեջ, լսելու մեջ, հա, մերժելու մեջ, եթե կուզեք, բայց այս սիրո, համերաշխության, այս խաղաղ, այստեղ առանց դրա ինչ ուսուցում, չկա հանրակրթություն առանց այդ խաղաղության, վստահության, ինքնավստահության, ուսուցչի նկատմամբ, ընկերների նկատմամբ։ Լավ, պարոն Բլեյան, ձեզ շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի տնօրեն Աշոտ Բլեյանի հետ։